Agnesa Khamoyan-ը եւ Վահագն Ալեքսանյանը ելույթ կունենան համեցեք Տիկին Խամոյան։ Պարոն Վարդանյան, անկեղծ ասած, քիչ էր մնում ձեր ելույթից իսկապես հուզվեի եւ այստեղ շատ ելույթներ հնչեցին հուզիչ, իշխող ուժի կողմից։ Ինձ մոտ տպավորություն է, որ ձեր հիշողությունը թարմացվել է 2018 թվականից հետո, մինչ այդ, չգիտեմ ձեր հիշողության հետ ինչ է տեղի ունեցել, երբ աշխատում էիք սահմանադրական դատարանում, շատ լավ աշխատում էիք Գագիկ Հարությունյանի հետ, ամեն ինչից զգո էիք, սա իմ իջալուց։ Տիկին Հունանյան, ինձ անկեղծորեն զարմացրեց ձեր բաժանումը կանանց և տղամարդկանց այստեղ ներկա գտնվողների, գիշատիչների և ոչ գիշատիչների բաժանելու։ Անկեղծորեն զարմացրեց, որովհետև ի տարբերություն այլոց դուք մասնագիտությամբ բուժքույր եք և պարտավոր եք բարություն սերմանել, դուք մարդասիրական կարևոր առաքելություն եք ստանձնել ստանալով այդ մասնագիտությունը և մինչև ազգային ժողով գալը աշխատելով նաև ձեր մասնագիտությամբ։ Եվ գիտեք, գիշատիչների մասով, ես չգիտեմ, դուք օրինակին զգացողություններ եք ունենում, երբ այցելում եք Եռաբլուր, ես չգիտեմ, դուք օրինակ ինչ զգացողություններ եք ունենում գիշատիչ, ոչ գիշատիչ բաժանում անելուց, երբ խոսում եք որդի կորցրած, եղբայր կորցրած, ամուսին կորցրած, մայրերի, կանանց քույրերի հետ, գիտեք, դժվար է լինել այդպես բարի, վեհանձն և գեղեցիկ այսպես նախադասություններով կառուցել օրը և կյանքը դրանից հետո։ Իսկ իմ հիմնական ելույթը և նաև այս գեղեցիկ ելույթների մասով իշխող ուժի, ժողովուրդ, ձեզանից որևէ մեկը այս ամբիոնից չդատապարտեց երեկվա ելույթը ձեր գործընկերոջ։ Եվ այս թևում նստած են լրագրողներ։ Ձեր քաղաքական ուժի ղեկավարը լրագրող է, նախկին խմբագիր է, տարիներ շարունակ մեր ոլորտում է եղել, և այստեղից ձեր թիմակիցը, երբ դուք խոսում եք կառուցողական այսպես մթնոլորտում անցկացնելու մասին, ազգային ժողովի նիստերը, ձեր թիմակիցը երեք ազգային ժողովի լրագրողական հանրության մի հատվածին անվանեց վերբալ մարմնավաճառներ և տվեց բարոյականության դասեր։ Մարդ, ով տարիներ առաջ, երբ ղեկավարում էր կուսակցություններից մեկի ֆեյք ֆաբրիկան, մարմնավաճառ ձևակերպումը տվել էր Ալեն Սիմոնյանին, իդեպ ասել էր, որ հավերժ է և որպես թևավոր խոսք, դա պետք է հիշի Ալեն Սիմոնյանը։ Եվ մարդը, ով իր այդ որակումից հետո գալիս էս ամբիոնից կանգնում, և այստեղ նստած Ալեն Սիմոնյանին ասում է «Մեծար գո ազգային ժողովի նախագա», այդ մարդը խոսում է բարոյականությունից։ Մարդ, ով տարիներ առաջ ազգային ժողովի նախագահին, Ալեն Սիմոնյանին, քան որ գտնվում են հակառակ ճամբարներում, ասում է «մարմնավաճառ», և ես ինձ հետաքրքիր է, ներողություն խնդրել է, թե չի խնդրել այդ բարերի համար, կամ Ալեն Սիմոնյանը պահանջել է, թե չի պահանջել, որովհետև հավերժ է տվել ձևակերպումը ձեր գործընկերը։ Ձեզանից որևէ մեկը այս ամբիոնից չքննադատեց ձեր գործընկերոջ այդ խոսքը ուղված լրագրողներին, լրատվամիջոցներին։ Եթե որևէ մեկը քննադատական խոսք հնչեցներ ձեր բոլոր ասացները, այս կառուցողական ելույթները և հուզիչ տեքստերը, իհարկե տեղին կլինեին։ Ժողովուրդ, նաև այստեղից փորձեր արվեցին այսպես անբասիր, մաքրամաքուր,
կերպար ձևավորել նախկին լրագրող Նիկոլ Փաշինյանի այսպես շուրջ։ Ամենատարբեր պատմությունները կան, եւ մեքենայի պայթեցման հետ կապված ըստոթում կախված լուրերի, կրկնում եմ։ Այդ մարդիկ Գեգամ Նազարյանը այստեղ նստած է, մարդ, ով աշխատել է Նիկոլ Փաշինյանի հետ։ Մենք շփվում ենք, չէ՞, պատկերացնում եք, չէ՞, որ Գեգամ Նազարյանի հետ շփվում ենք եւ գոնե մոտիկից ինֆորմացիային տիրապետում ենք, չէ՞, մինթատեք։ Եվ պայթեցված մեքենայի մասով տարբեր տեսակետներ կան ըստոցում կախված լուրերի, որ ինքն է արել, եւ այդ հայտնի ծեցի հետ կապված, որ հետո թե ինչպես ստացվեց, որ այդ մարդու հետ ինքը հարաբերությունները կարգավորվեց, իսկ լրագրողները այդպես կիսածեցված եւ ըստ էության ձեռնունայն մնացին այդ իրավիճակում։ Մի փորձեք էլի Նիկոլ Փաշինյանից, մի մտեք այդ դաշտ, մի մտեք մատու եւ մատի եւ մատանու արանքը։ Եվ ես ակնկալում եմ, որ դուք ձեր հաջորդ ձեր ելույթում պետք է ներողություն խնդրեք լրատվամիջոցներից։ Եթե դուք իսկապես անկեղծ եք ձեր հայտարարություններում, դուք այս ամբիոնից պետք է ներողություն խնդրեք լրատվամիջոցներից։ Ձեր գործընկերոջ մասով մի դիտարկում եւս, քանի որ ժամանակը սպառվում է, բարոյականությունից խոսող մարդը երեք նաեւ կոմպլեքսներից էր խոսում, ես չեմ ուզում անդրադառնալ ձեր կոմպլեքսներին, ես չգիտեմ դուք ինչ կոմպլեքսներ եք ունեցել, օրինակ ֆեյքերի ֆաբրիկա վարելուց կամ չգիտեմ մինչև ազգային ժողովի պատգամավոր դառնալը ձեր կատարած աշխատանքի հետ կապված, եւ նաեւ այստեղ հայր մերը հիշատակեց։ Դուք իսկապես խոսում եք հոգևորից, իսկապես մի իշխանություն, որը ամենամոլի պայքարն է մղել հայոց եկեղեցու դեմ, ներխուժել են, վեհարան, հետո ներխուժողը պաշտոն է ստացել, հարցակվել են ամենայն հայոց կաթողիկոսի վրա, մենք այդ բոլոր կադրերը տեսել ենք եւ դրա ականատեսն ենք եղել։ Եվ հայր մերի մասով, դուք հայր մերը ասելով էիք Արցախը հանձնում, հայր մերը ասելով էիք դուք Շուշի Ղազանչեցոցի խաչը թուրքերի ոտքերի տակ դնում, հայր մերը ասելով էիք անում այդ ամեն ինչը։ Շնորհակալ եմ։ Վահագն Ալեքսանյան, դրություն, դարություն։